կան երկենցաղ ձկներ, որոնք առանց ջրի կարող են ապրել ամիսներով։ Այդ ձկները ունեն և խրիկներ, և թոքեր։ Բարյոր, այսօր առաջարկումը միասին պատրաստենք իշխան ձուկ բանջարեղենով։ Նախ իշխան ձուկը մարինացնենք։ Պատրաստենք մարինադ։ Մարինադի համար կվերցնեմ սպիտակ գինի։ Սպիտակ գինին կհամեմ ենք։ Կոճապղպեղով կոճապղպեղը նախքան քերելը հարկավոր է կամ լավ խոզանակով լվանալ կամ կլպել։ Այսօր կոճապղպեղը կկլպենք։ Կքերը մոտ 1.5 սանտիմետր։ Բացի կոճապղպեղից, սպիտակ գինին համեմելու ենք նաև սխտորով, անմիջապես սխտորն էլ քերենք։ Փոքր բճեղներ են, 4 փոքր բճեղ քերում և լցնում ենք սպիտակ գինու վրա։ Իպրև համեմունք, բացի սխտորից և կոճապղպեղից, կարաչարկ է մարանիկ ընկերության ացած սև պղպեղ, աղ, խառնում ենք, ավելացնում ենք ձիթայուղ, մոտ 2 ճաշի գտել։ Վերջ, մարինադը պատրաստ է, այժմ մշակենք իշխան ձուկը։ Նախ հեռացնենք լողակները։ Պոչի լողակն էլ կարել է կրճատել և ձուկը կտրատում ենք չափաբաժինների։ Շարում ենք կտորներ մարինադի մեջ, այսպես թաթախելով, որպեսի մարինադը բոլոր կողմերից պատվի։ Իսկ գլխից և պոչից արգանակ կպատրաստեմ սոուսի համար։
թող մնա մարինացվի, ծածկենք եւ անցնենք բանջարեղենին։ Փոխում ենք տախտակը եւ դանակը։ Բանջարեղենը տապակելու եմ։ Կտապակեմ բուսայուղով։ Սկսենք սոխից։ Ես ունեմ սոխ սավզի կտոր։ Մոտ 6 սանտիմետրանոց կտոր կտրում։ Ստուգում ենք, եթե մաքուր է, շերտատում ենք կիսաուղակների։ Մյուս բաղադրիչը նեխուրի ցողունն է։ Շատ մանր չենք կտրատում։ Մոտ 1-2 սանտիմետրանոց կտորների։ Մյուս բաղադրիչը գազարն է, կտրատում ենք ձողիկաձև։ Օգտագործեմ նաև պղպեղ քաղցր և կծու։ Քաղցր պղպեղը կտրատեմ ձողիկաձև։ Իսկ կծու պղպեղը կկտրատենք օղակների։ Արգանակ արդեն պատրաստ է, քամում ենք, արգանակը վերադարձնում ենք գետ կացայի մեջ, այս արգանակի մեջ ջերմային մշակմանքը ենթարկեմ, հաջորդ 2 բաղադրիչներ են, դա կարտոֆիլն է և կանաչ լոբին։ Սկսենք կարտոֆիլից։ Կարտոֆիլը նույնպես կկտրատեմ ձողիկների։ Անմիջապես համեմ ենք աղով։ Կհամեմ եմ մարանիկ ընկերության աղով։ Աղով կհամեմ եմ ոչ միայն արգանակը, ձկան արգանակը,
այլ նաև տապակվող բանջարեղենը։ Կարտոֆիլը մի քանի րոպե թող խաշվի, որից հետո արգանակի մեջ կավելացնեմ կանաչ պատիճավոր լոբի։ Այժմ վերադառնանք տապակ։ Տապակվող բանջարեղենին կավելացնեմ թարմ լոլիկ։ Հեռացնենք լոլիկի պտղակոթը։ Կտրատում։ Կվերցնեմ 10 պատիճ, սայլ ենք կտրատում, ձողի կա ձև։ Արի այստեղ։ Տապակվող բանջարեղենը հանում ենք։ Այս տապակը դեռ կօգտագործենք, այսինքն հենց հիմա օգտագործում ենք։ Լցնում ենք բուսայուղ և տապակում ենք ձուկը։ Համենք մարինադից։ Մի խարնվի իրար, մի խարնվիր։ Ձուկը երկու կողմից կարմրացնենք, մարինադը դեռ պետք է մնա, կամ գիտեք ինչ կանենք, ասեմ թե ինչ կանենք մենք։ Դատարկում ենք մարինադը, ինձ քամիչը պետք է, քամում ենք արգանակը։ Այժմ գործի դնենք ջեռոց գնացող թափանցիկ տապակ։ Յուղում ենք բուսայուղով, չմոռանանք ձկան մասին, ընթացքում շուռ կտանք։ Առաջին շերտը կարտոֆիլը և կանաչ պատիճավոր լոբինը։ Հավասար տարածում ենք։
Ձկան կտորները հանելուց հետո կանցնենք սոուսին։ Սոուսը պատրաստելու ենք տապակի մեջ։ Կտրատենք գլուխ սոխ։ Գլուխ սոխը կկտրատեմ փետրաձև։ Բանջարեղենը, տապակված բանջարեղենը տեղադրում ենք կարտոֆիլի եւ պատիճավոր լոբու վրա։ Հարթեցնում ենք։ Այժմ շարում ենք ձկան կտորները։ Սոխը անմիջապես կհամեմ մարանիկ ընկերության աղով, սոդայով և շաքարավազով։ Կհամեմ նաև քրքումով։ Համեմունքների այս փնջից սոխը գրեթե հալվեց։ Հենց այդ պահին ավելացնում ենք մարինադը։ Երկու 3 րոպե եփելուց հետո ավելացնում ենք արգանակից։ Երկու 3 րոպե եփելուց հետո համտեսենք։ Շատ քիչ ենք ավելացնում եւ կաթի սերուցք։ Հենց սկսեց եռալ։ Սոուսը լցնում ենք տապակում գտնվող մթերքի վրա և ուղարկում ենք ջեռոց։ Ջեռոցը միացնում ենք 190 աստիճան։ Եվ եփում ենք 17 րոպե, որից հետո կարելի է մատուցել։ Իշխան ձուկ բանջարեղենով։ Մարինադի համար սպիտակ գինուն, քերած կոճապղպեղ, սխտոր, սև պղպեղ, աղ, ձիթայուղ ավելացնել, խառնել։ Իշխան ձկան գլուխը, պոչն ու լողակներն առանձնացնել, արգանակ եփել։ Ձկան մնացած մասը 2 սանտիմետր լայնությամբ կտրատել, դնել մարինադի մեջ։ Բուսայուղով կտրատած սավզի սող տապակել։ Նեխուրի կտրատած ցողուն, գազար, քաղցր եւ կծու պղպեղներ ավելացնել, աղանել, ոչ մանր կտրատած լոլիկներ լցնել, մի քանի րոպեից տեղափոխել ամանի մեջ։ Ձկան արգանակը քամել, լցնել կացայի մեջ, կտրատած կարտոֆիլ ավելացնել, աղանել, եփել մի քանի րոպե, ապա շերտատած կանաչ լոբի լցնել և երբ լոբին գրեթե պատրաստ լինի, բանջարեղենը քամել, արգանակը պահել։ Տապակի մեջ բուսայուղ տաքացնել,
Մարինադից հանած ձկան կտորները երկու կողմից տապակել։ Մարինադը պահել պետք է գալու։ Ջեռոցի տապակ յուղել, լցնել կարտոֆիլն ու կանաչ լոբին, վրան լցնել տապակած բանջարեղենը, շարել ձկան կտորները։ Սոուսի համար ձկան տապակի մեջ սոխերած անել։ Հենց սկզբից համեմել աղով, սոդայով, շաքարավազով, քրքումով։ Սոխերածի վրա մարինադը լցնել, 2-3 րոպեից էլ արգանակը ավելացնել։ Եվս 2-3 րոպե աղանել, կաթի սերուցք լցնել։ Սոուսը լցնել ջեռոցի տապակի մեջ, բանջարեղենով ձուկը 190 աստիճան տաքությամբ ջեռոցում եփել 17 րոպե։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք տավարի փափ կամիս, պահածոյացված լոլիկ, եգիպտացորենի հատիկներ, կարտոֆիլ և ընտրյալ հատիկ, համեգախնիկ, դե իհարկե, պարանիկ։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։